երբ ու վերադառնում էիր, կարծես նպատակ կար ապացուցելու, որ ինչ-որ բան այն չէ նախկինում, հիմա երկու բրոնզե մեդալ անընդմեջ նվաճեցիր, գոհ ես քո արածից վերադառնալուց հետո, թե ավելին էիր ուսում։ Անչափ շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Իհարկե գոհ եմ, որովհետև այդ տարիքում ու երկու բալիկից հետո վերադառնալ մեծ սպոր, դա արդեն հերոսություն էր իմ կողմից, ու ես շատ ուրախ եմ, որ կարողացա պահել իմ խոստումը, բարձրացնել մեր դրոշը, կապ չունի ինչ գույնի մեդալ է եղել, դա ինձ համար հերոսություն էր, ես շատ ուրախ եմ դրա համար։ Իսկ որոշումը ավարտել կարիերան, հիմա կարող ես պաշտոնապես ասել, եթե այդպես է, թե չտրվեց, թե ամեն դեպքում վերջնակ։ Հիմա պաշտոնապես ոչինչ չեմ կարող ասել, մարզական խորհրդով կորոշեն, քանի որ օլիմպիական խաղեր չեն կարող գնալ աղջիկների թիմը, դեկտեմբեր ամսին աշխարհի առաջնությունն է։ Ես ունեմ բավականին լուրջ վնասվածքներ, առաջին հերթին դրան կբուժեմ, որից հետո արդեն եթե աշխարհի առաջնության ժամանակ կարողանամ մեդալի հավակնորդ լինել, կգնամ, իսկ եթե ոչ, արդեն մարզիչները կասեն ինչ կանեմ։ Դա զգացիր, երբ խաղակոշիկները թողեցիս այնտեղ, ոչ չես ուզում ամեն դեպքում ավարտել, թե։ Չէ, մարզակոշիկները երբ որ թողեցի, ես կարծում էի, որ մեդալ չունեմ, բայց հետո երբ որ արդեն հանել էի կոշիկներս, ինգեր Արտաշը չէր հասրի ասել, որ դու բրոնզե մեդալակիր ես, մի հանային։ Դե, այն որ ասում եմ, սիրտս թողել եմ հարթակում, հետի են լեզուս ասում, ես ուզում եմ արդեն վերջ դնել էլ է սպորտին, տեսնենք ոնց կլնի, տա աստված, ամեն ինչ լավ լինի։